Ազգային ժողովի մի խումբ պատգամավորներ խորհրդարանին առաջարկում են փոփոխություն կատարել գովազդի մասին օրենքում։ Հանրային հեռուստաընկերությամբ սոցիալական գովազդից բացի մյուս գովազդները պետք է արգելվեն։ Խորհրդարանն անցնում է գովազդի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մեկ այլ օրինագծի քննարկման։ Հանրայինին կթույլատրվի նաև սպորտային, մշակութային, գիտական հաղորդումների ժամանակ հովանավորների մասին համապատասխան տեղեկատվություն նշել։ Գովազդի արգելքը հանրայինում երկու հիմնական պատճառ ունի. Հանրայինը և պետ բյուջեից է սնվում, և գովազդատուներից ու դա մյուս հեռուստաընկերությունների համար անհավասար մրցակցության պատճառ է դառնում։ Եվ հաջորդը, որ ամենակարևորն է, գովազդների ցուցադրումը չի բխում հանրային հեռուստաընկերության փիլիսոփայությունից։ Վերջին տարիներին ամեն ինչ արվում է հանրային հեռուստաընկերության վարկը նսեմացնելու համար։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ այս նախագիծը հանրային հեռուստաընկերությանը վնասելու է։ Եթե տեսնեք վերջին տարիներին ինչ է տեղի ունենում, հանրային հեռուստատեսության սիրված աստղերը գնում են Արմենիա հեռուստաընկերություն, սիրված հաղորդումները, Չեմպիոնների լիգան ամենապոպուլյար ֆուտբոլային հաղորդումները գնում են Արմենիա հեռուստաընկերություն։ Դուք կասեք, որ մրցակցություն է, իրականում ոչ մի մրցակցություն չի։ Խոսրով Հարությունյանն էլ հավելում է, որ օրենքի փոփոխությամբ հանրայինին վերադարձվում է իր հիմնական դերակատարությունը։ Հանրային հեռուստաալիքը դրանից չի տուժելու, նշում է պատգամավորը, ու համեմատում հանրայինի վերջին տարիների պատկերը վերջին ամիսներին ունեցած պատկերի հետ։ Վերջին շրջանում մենք աշխանաբար հանրային հեռուստատեսությունում տեսնում ենք էական տեղաշարժեր։ Մենք արդեն տեսնում ենք էկրանում մեր նախկին ֆիլմերը, մենք տեսնում ենք շատ նուր կրթական ծրագրեր, որոնք անկասկած գովելի են, բավարարի անկասկած ոչ, անշուշտ ոչ, և հարցադրումը հանրային հեռուստատեսությունը փորձենք ձերբազատել կոմերցիոն ճնշումներից միանգամայն արդարացված է։ Ով ավելի բարձր է խոսում ազգային ժողովի ամբիոնից, դա դեռ չի նշանակում, թե նա է ճիշտ ընդգծում է Հրայր Թովմասյանը։ Արտահայտության նախարարը փորձեց պատասխանել նաև Նիկոլ Փաշինյանի քաղաքական հարցադրումներին։ Ես չգիտեմ, ով ինչ է ուզում, ես չգիտեմ, ով ինչ է մտածում, ես չգիտեմ, ով ինչ է մտածում, որ իր ազդեցության տակ գտնված թերթում իրեն ժամանակին կուրկ դարձրած Հանրապետության առաջին նախագահին այսօր ինչ-որ պիտակներ է տալիս։ Ես չգիտեմ, ինչով են մտածում և ինչու են այդպես ուզում անել։ Համենայն դեպս ես ուզում եմ, որ իմ հանրային հեռուստաընկերությունը այդպեսին չլինի։ Արտահայտության նախարարի պատկերացրած հանրայինը այլ բովանդակություն ունի։ Ես ուզում եմ, որ իմ հանրային հեռուստաընկերությունը, երբ որ իմ 10 տարեկան երեխան ինչ-որ գովազների ժամանակ, հա, հակաբեղնավորիչ, որ հարցնի պապ, էդ ինչ ա, ես չկարկամեմ ու կարողանամ պատասխանել իրան, թե էդ ինչ ա։ Ես ուզում եմ, որ իմ հանրային հեռուստաընկերությունում բռնություն չքարոզվի, որ միայն կոմերցիոն գովազդի հետևից ընկնող 25 վայրկյանանոց գովազդում այս կամ այն հեռուստաընկերություն 3 տեղ կնոջ մազերից չքաշեն ու չապտակեն։ Ես ուզում եմ այդպիսի հեռուստաընկերություն ունենալ։ Ես չգիտեմ, ով ինչ է ուզում, ես չգիտեմ, թե մարդիկ ինչու հանկարծ մի օրում հանրային հեռուստաընկերությանը կները քացուտակցածից հանկարծ հայտնվել են դրա պաշտպանի դերում։ Ես չգիտեմ, ես չգիտեմ, ինչու են մարդիկ հանկարծ 2-3 հեռուստաընկերության անուն տալիս, վախենում կամ կարկամում մյուսների անունները տալուց։ Մեղավորներ փնտրել պետք չէ, կա խնդիր և դրան լուծում է հարկավոր տալ, իր խոսքն ամփոփեց նախարարը, հավելելով նաև, որ պատրաստ են քննարկումների։ Աննա Գրիգորյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։